Մեր մեքենաների ամորտիզացիայի հաշվում են տարիներ շարունակ աշխատել են, ստեղծել են բիզնես։ Դուք բայց վնասում եք աշխատել, այդ դուք գալիս։ Միգուցե այո։ Բայց ձեր նպատակը ո՞նց էիք աշխատել։ Ուսումնանալով որ բարելավելու է, լինելու է sense վիճակ, որ կարողանալ են որ մեքենաներ ներկրել, կարողանալ են որ մաս փոխել։ Չի ասեցի դրամատիզացիա կարող էի 10 դուք հիմա ներողություն, ներողություն, չէ, ներողություն։ Նույն դրամատրությամբ 55 երթուղիներ չկարողացան ներգրել, ներկրել։ Չկարողացան ապահովել տրանսպորտային միջոցներ եւ նրանք փոշիացվեցին, չկան։ Կազմուղեվածը բարձրանալու։ Ասում եմ, հարցը տվեք քաղաքապետին։ Մենք մեր հարցադրումները բավական բարձրացրել ենք, մեզ հարցի։ Մենք բացատրեցինք, որ 2008 թվականին մենք պատասխանում ենք փոխաբերման հետ կապված բոլոր հարցերին։ Փոխարեն խոսում է, չէ՞ մայիսին։ Ներողություն, մեր փոխարեն ոչ մեկ չի խոսում։ Միգուցե ուրիշ բանի փոխարեն ախ, մեր փոխարեն խոսում ենք մենք։ Հիմա ներկա ձեր ներկայությամբ։ Մենք ոչ մեկի փոխարեն չենք խոսում։ Մենք դիմում ենք համապատասխան։ Ես խոսում եմ իմ եւ իմ կազմակերպության անունից։ Ինչա նշանակում ձեր փոխարեն։ Ձեր փոխարենն էլ մեկ ուրիշ տեղ։ Ձեր փոխարենը ես խոսում եմ։